ասեք, ինչ եղավ դարանում կարկալանավորման միջնորդություն թե ոչ։ Այս պայդրությամ կանանավորման միջնորդության վերաբերյալ տեղեկություն չունենք, համենայն դեպս մեզ որևէ մեկը չի տեղեկացրել այդ մասին։ Քիչ առաջ քննարկվում էր ձերբակալման իրավաչապության վերաբերյալ պաշտպաններից կողմ ներկայացված բողոքը, բողոքի քննությունը ավարտվեց, որոշումը կհրապարակվի այսօր ժամը 22:00-ին։ Չեմ ուզում մանրանամ շատ, միայն կասեմ, որ խնդրել ենք դատարանից, որպեսզի հանրության համար տեսանելի արդարադատություն իրականացնի։ Կարծում եմ եւ վստահ եմ, որ դատարանը կկայացնի իրավամբ արդարացի դատական ակտ իր առաքելությանը հարիր։ Այսքանը։